12 տարեկան ենք, ինքը թողավ գնաց, այնտեղ ուրիշ ընտանիք ունի, իրաքին երեխան այնտեղ են հարուստ։ Ու մենք դենս մնացինք այս բախտի հույսին։ Չէի կարա տեսնել իմ երեք ախպերը փոքր ընձնից ոնց են, խոսքի ասենք, ասում մամա ինձի հաստուր, ցունքես տարած թողեցի դվրոցը բաղն էլ դուրը փակել եմ, որ դուրս չգանք, լուսամուտը բացել եմ, փախել եմ, գնացել եմ գյուղի մեջ աշխատելու։ 14 տարեկանից մինչև հիմա ես չեմ ունեցել իմ կյանքում մի հատ հանգստի օր, երևի մի հատ հանգստի օրը ես էլ։ Հայր չունի, բաժանված են իր ծնողները, ինչպես հիմա, ասենց ոնց որ իրար գտնեին, կերին։ Որ ասում են կարգուտը ծեծ աստեղնա ծեծում, դա իսկականից է դենց ար։ Հետքերը շարունակելով դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։